Ալեզարդ Պաշտոնաթող գեներալ Քրիստափոր Իվանյանն ամեն օր վապես դիտում էր կենտրոնական հերոստատեսության լուրերի թողարկումը։ Հաղորդավարի խոսքը թարմ էր, իսկ տեսակադրերն արդեն որերորդ անգամ կրկնվում։ В результате мы наблюдаем, как армия уходит, и армянские отряды, немного погодя, захватывают неприступную Шушу. Главное препятствие на пути между Степанакертом и Ереваном. Դեպքերը մատուցվում էին գլխի վայր։ Ղարաբաղի հայերի մասին խոսում էին որպես մի խումբ ծայրահեղականների։ Մոռացության էին մատնված Սումգայիթում և Բաքվում տեղի ունեցած ժարթերը։ Չէր խոսվում հայաթափված Գետաշենի և Հադրութի շրջանի գյուղերի մասին։ Անտեսվում էր շրջափակման մեջ հայտնված երկրամասի ծանր կացությունը։ Ստեփանակերտն անընդհատ ներկայացվում էր Խան Քենդի օտարացին անվամբ։ Գեներալը զգում էր, ինչ որ բան այստեղ այն չէ։ Հարկավոր էր մեկնել և տեղում ծանոթանալ իրավիճակին։ Ռուսական հեռուստատեսությամբ հաղորդել են, որ հայերը ագրեսոր են, իսկ խեղճ ադրբեջանցիներն այսպես ասած տուժում են այդ ժողովրդի կողմից։ Եվ այս որոշեցին մեկ շաբաթով գալ իմ աչքերով տեսնել, թե իրականում ինչ է կատարվում այստեղ։ Հազար 1940 թվականին կապված խորհրդաֆիննական պատերազմի հետ բաղաժանկետ ստանալով լեյտենանտի ուսադիրներ, Քրիստափոր Իվանյանը որպես դասակի հրամանատար ծառայության անցավ Հյուսիսկովկասյան օկրուգի 59-րդ թեթև հրետանային գնդու, իսկ գերմանական ագրեսիայի հարվածն ընդունեց 9-րդ բանակի կազմում, արդեն որպես մարդկոցի հրամանատար։ 1941 թվականի նոյեմբերի 5-ին Լեյտենանտ Իվանյանն առաջիներից մեկը պարգևատրվեց Լենինի շքանշանով և ստացավ ավակ լեյտենանտի զինվորական կոչում։ Նրա մասին սկսեցին գովեստի և հիացմունքի ջերմ խոսքեր տպագրվել մի շարք մարտական թերթերում։ Երիտասարդ հայորդու անունն արդեն հայտնի էր ոչ միայն իրենց պաշտպանության տակ գտնվող մարտագծում, այլև ողջ հարավային ռազմաճակատում։ 22 տարեկան հասակում նրան վստահվեց 195-րդ կարմրադրոշ լեռնաականանետային գնդի հրամանատարի պաշտոնը, միաժամանակ պարգևատրվելով կարմիր աստղի շքանշանով։ Այդ ընթացքում նա արդեն խորհրդային բանակի փոխգնդապետ էր։ 1943 թվականի աշնանը Քրիստափոր Իվանյանը Կերչի մատույցներում էր։ Հենց նա էլ դարձավ մեծ հայրենականում անուն հանած Էլտիգենյան հակատանկային պաշտպանության կազմակերպիչն ու ղեկավարուղը, որի համար երկրորդ անգամ պարգևատրվեց Լենինի շքանշանով։ Դրան հաջորդեց Կերչի ազատագրումը, և նորից երիտասարդ հրամանատարն իր բարձրության վրա էր։ Կերչ Էլտիգենյան գործողության հաջող ավարտից հետո, որի համար նա արժանացավ Սուվորովի 3-րդ աստիճանի զորավարական շքանշանի, փոխգնդապետ Իվանյանը նշանակվեց 4-րդ ուկրաինական բանակի 128-րդ հրաձգային դիվիզիայի հրետանու պետ և մասնակցեց անդկարպատյան Ուկրաինայի ազատագրման օպերացիային։ Մի քանի ամիս հետո հայազգի հրամանատարը ազատագրված Չեխոսլովակիայի հողում լսեց հաղթանակի լուրը։ Ի հավաստումն այդ մարտերին ունեցած բացառիկ մասնակցության Քրիստափոր Իվանյանը պարգևատրվեց Չեխոսլովակիան խաչ շքանշանով։ Պատերազմի ավարտին նա արդեն գնդապետ էր։ Հասցրել էր նաև 2 ամսով լինել Հրետանային ակադեմիայի ունկնդիր։ Իսկ 1945 թվականի սեպտեմբերին հնարավորություն ստացավ իր զինվորական ծառայության ընթացքում առաջին անգամ վերցնել արձակուրդ և մեկնել Վլադիկավկաս հորը տեսակցելու համար։ Մայրն արդեն չկար, մահացել էր 1942-ին։ Այստեղ էլ նա հանդիպեց Լիդիա Իոսիֆի Միլյուկասին։ Քրիստափոր Իվանչ 45-ում գադու սենտեմբերի մեսիցի 1945 թվականի սեպտեմբերին Քրիստափոր Իվանովիչը եկել էր Վլադիկավկաս իր հոր մոտ։ Դա իմ հարազատ քաղաքն է, իսկ ես այդ ժամանակ սովորում էի Մոսկվայի պետհամալսարանում և եկել էի արձակուրդս այնտեղ անցկացնելու։ Այստեղ էլ իրար տեսանք ու սիրահարվեցինք։ Մենք հարսանիք չենք արել։ Ես նրա հետ փախել եմ տնից։ Նա ծառայում էր ուժ գրոդում, դիվիզիայի հրետանու պետ էր, ուր էլ ինձ տարավ։ Մենք այնտեղ ապրեցինք մինչև 1946 թվականի ձմեռը, դրանից հետո նա ընդունվեց ակադեմիա, իսկ ես վերականգնվեցի Մոսկվայի համալսարանում։
Հետպատերազմյան շրջանում Իվանյանն ունեցավ վայրի վերումներով հարուստ զինվորական կենսագրություն։ Նրան մերթ կարելի էր տեսնել դիվիզիայի հրետանու պետի պաշտոնում, մերթ բրիգադի, գնդի կամ դիվիզիայի հրամանատարի կարգավիճակում, ապա ընդհանրապես մարտական ծառայությունից դուրս, ասենք որպես պետհամալսարանի ռազմական ամբիոնի պետ, նորից գործող բանակում ստորաբաժանման հրամանատար, ակադեմիական դասընթացների ունկնդիր, հետո էլի բրիգադի հրամանատար, բանակի հրթիռահրետանային ծառայության պետ և ի վերջո Անդրբայկալյան ռազմական օկրուգի հրթիռահրետանային զորքերի հրամանատարի տեղակալ։ Իվանյանը գնդապետի ուսադիրներով ծառայեց շուրջ 25 տարի և միայն 1968 թվականին ստացավ գեներալ-մայորի զինվորական կոչում։ Ինչով էր պայմանավորված այդ իրողությունը, հարցի պատասխանը տալիս են նրա մտերիմները։ Իվանյանը երբևիցե չէր մտածում պաշտոնի կամ կոչման մասին։ Բնավորության բանկեղծ էր, անմիջական։ Կյանքի իմացը տեսնում էր ազնիվ ապրելու մեջ։ Չէր սիրում դիմացինին կամ իրենից պաշտոնով ու կոչումով բարձրին լավ երևալու համար կծնել։ Իվանյանը հասկանում էր, որ ոչ միշտ են ճշմարիտն ու ազնիվը ճանապարհ հարթում։ Սակայն համոզված էր, որ եթե ոչ լրիվության պապագոնը ինչ որ չափով նույնաճշմարությունն ու ազնվությունը որոշ ժամանակ հետո անկասկած դառնալու են սիրունների սեփականությունը։ Եվ պատմությունը գնահատելի է այդ օրինակ որակներով օժտված անհատներին։ 1992-ին Լիդիա Իոսիֆովնայի չընդհատվող խորդորներից հետո նրանք տեղափոխվեցին Լենինգրադ աղջիկա մոտ։ Երբ մեկնեցինք Լենինգրադ, նա մեկ շաբաթվա ընթացքում ձևակերպեց զինկոմիսարիատի բոլոր փաստաթղթերը և ասաց. «Վերջապես դու աղջկաթ հետ ես, իսկ ես մեկնում եմ Ղարաբաղ»։ Ինքս բարեհաշ չէի վերաբերվում այդ որոշմանը։ Իհարկե, ես հասկանում էի նրա զգացմունքները, բայց միևնույնն է, ես ցանկանում էի ապրել խաղաղ ու հանգիստ։ Այդքանից հետո նա անդրդվելի էր, մնում էր հուսալ, որ կգնա և նորից կվերադառնա։ 1992-ի հունիսին գեներալ Իվանյանն արդեն Արցախում էր։ Ռմբահարված Ստեփանակերտից ստացած առաջին տպավորությունն իրոք ծանր էր, սակայն աշխարհամարտ տեսած զինվորականի համար տանելի։ Պատերազմի դեմքն ամենուր էլ դաժան է եղել, մտածում էր գեներալը։ Հետո եղավ ռազմաճակատի առաջին գծում, ծանոթացավ իրավիճակին, զրուցեց կռվող տղաների հետ և զգաց, որ այստեղ մարդիկ գիտեն իրենց անելիքը, ասել է թե կարելի է նրանց հետ աշխատել։ Գեներալի կենսագրությունը թևակոխեց նոր շրջան։ Մեծատաղանդ զորավարի համար պարզ էր, որ հաղթելու համար նախ պետք էր ստեղծել բանակ, իսկ դա նշանակում էր մարդկանց մեջ վերացնել պարտիզանի հոգեբանությունը և նրանց դարձնել ավելի կառավարելի։ Այսինքն, անհրաժեշտ էր անել այն, ինչին տվյալ ժամանակահատվածում փորձում էր հասնել ինքնապաշտպանության ուժերի հրամանատարությունը։ Առաջին մտահղացումը, որի իրականացմանը ձեռնամուխ եղավ գեներալ Իվանյանը, դա հրետանու ուսումնական կենտրոնի ստեղծումն էր։ Նա գտնում էր, որ Արցախը պետք է ունենա ոչ միայն կռվող, այլ նաև սովորող բանակ։ 1992-ի վերջին և 1993-ի սկզբներին նրա անմիջական նախաձեռնությամբ սկսվեց բանակային հրետանահրացանային ուսումնական զորավարժարանի շինարարությունը։ Հաշված օրերի ընթացքում կենտրոնացրեց երկրամասում գործող մի քանի շինմոնտաժային ձեռնարկություններ, որոնք իրենց ողջ հզորությամբ գործում էին գիշեր ու ցերեկ։ Իվանյանն իր տարերքի մեջ էր, նաև ռազմաճակատի առաջին գծում էր և թիկունքային ապահովման կետերում ոչ ոք չգիտեր, թե երբ և որտեղից անսպասելիորեն կհայտնվեր։ Люди понимают, люди делают так. Я требую, иногда может быть излишне требую. Ինչ որտեղ նաև գուցե ավելին էի պահանջում, եթե անհրաժեշտ էր լինում, բայց մարդիկ գիտեին, թե ինչ պիտի անեին։ Նրանք հասկանում էին, որ առանց ուսմանիտական բազայի ստեղծման հնարավոր չէ ունենալ ոչ մարտական պատրաստություն, ոչ էլ մարտական պատրաստականություն։ Պետք էր ստեղծել մարտավարական դաշտեր, որպեսզի մարդիկ նորմալ սովորեին ռազմական գործ, նորմային ուղարկային ռազմաճակատ։ Հակառակ դեպքում մեր կորուստներն անհամեմատ ավելի շատ կլինեին։ Քիչ ժամանակ չէր պետք, որպեսզի գեներալ Իվանյանն իր բնավորությամբ և գործնեությամբ հասկանալի դառնար շրջապատի համար։ Նա նպատակի մարդ էր և հանուն դրան կարող էր հաղթահարել ցանկացած դժվարություն ու խոչընդոտ, միայն թե իր առջև դրված խնդիրը կատարեր։ Եվ ի շնորհիվ սեփական նախաձեռնողականության ու հետևողական աշխատավոճի գեներալը կարողացավ մարտական գործողությունների ամենաթեժ պահին բազմիցս զրոյից սկսել և կառուցել ռազմական նշանակության օբյեկտներ։
ստեղծեց զորավար ժառաներ ու զորանոցներ, դարձավ հանրապետության զորահավաքային ռեսուրսի հավաքագրման արդար ու անկողմնակալ կազմակերպիչներից մեկը, ապրեց զինվորի կյանքով ու զինվորի համար, 73 տարեկան հասակում եղավ ռազմագործողությունների ամենաթեժ կետերում, վիրավորվեց ու նորից շտապեց մարտադաշտ։ Նա այդպիսինն էր, որովհետև ունկնդիր էր իր խղճի ձայնին և ուներ քաղաքացիական բարձր պատասխանատվության զգացում, անկախ գրաված դիրքից ու պաշտոնից։ 1992 թվականի սեպտեմբերից 1993 թվականի հոկտեմբերը գեներալ-մայոր Քրիստափոր Իվան Իվանյանը զբաղեցնում էր ինքնապաշտպանության ուժերի նախագահի խորհրդականի պաշտոնը։ 1993 թվականի հոկտեմբերից 1994 թվականի նոյեմբերը պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ։ 1994 թվականի հունվարի 28-ին արժանացավ գեներալ-լեյտենանտի զինվորական կոչման։ Նույն թվականի օգոստոսի 31-ին պարգևատրվեց մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ 1994 թվականի նոյեմբերի 14-ին ազատվեց զբաղեցրած պաշտոնից և հետագա ծառայությունը շարունակելու նպատակով տեղափոխվեց քաղաք Երևան։ Դեկտեմբերին նշանակվեց 14-րդ մոտոռազմական բրիգադի հրամանատար։ 1995 թվականի սեպտեմբերից 1996 թվականի նոյեմբերը պաշտպանության բանակի նորաստեղ 10-րդ լեռնահարձակային դիվիզիայի հիմնադիրն ու հրամանատարն էր։ 1997 թվականի հունվարից մինչև հունիս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարի տեղակալ։ Նույն թվականի հունիսին առողջական վիճակի պատճառով գեներալ-լեյտենանտ Քրիստափոր Իվանյանը թողեց զբաղեցրած պաշտոնը և բուժման նպատակով մեկնեց Սանկտ Պետերբուրգ։ Գեներալ Իվանյանը Սանկտ Պետերբուրգի իր այս բնակարանում ապրեց 2 տարի։ Շարունակում էր կարոտել Արցախին, նրա ժողովրդին ու զինվորին։ Միակ սփոփանքը տեղի ռազմական ակադեմիայում ուսանող արցախցի կուրսանտներն էին, որոնք հաճախ այցելում էին նրան։ Յուրաքանչյուր անգամ, երբ նրան գալիս էին մեր տուն, Քրիստափորն իսկույն ասում էր. «Լիդիա, սեղան գցիր, չէ՞ որ նրանք հայեր են»։ Հետո մանրամասն հարց ու փորձ էր անում նրանց գործերից, հետաքրքրվում Ղարաբաղում տիրող վիճակով։ Նա իրոք շատ էր անհանգստանում ու միաժամանակ հավատում, որ ապաքինվելուց հետո անպայման կվերադառնա Արցախ։ Իրավամբ, ամեն մարդ ունի իր ճանապարհը։ Յուրաքանչյուր ոք այն կերտում և անցնում է իր ձևով։ Գեներալ Իվանյանի համար փառք որոնելը նպատակ չէր։ Նա պարզապես հայ մարդ էր և տիրապետում էր ազնվորեն ծառայելու բարձր արվեստին։ Ասել է, թե նա ուներ իր ճանապարհը։ Я приехал на недельку посмотреть и остался вот. Если как Гарабах окнули им жилуртин, я каю марткан сашкрым тестелев хапартусину камк вырушить именно лайстех. Нахкин хорта им банаки стацат им гидрик нери из партавори вождь и таглинцет, а это лим жилуртин. Верчи вечу чеворит хаем, я в кочуму ми варт, а в терапету мер родмакан горцин. В конце концов, я армянин и по призванию человек, который знает военную науку.